Հակխմ բակցության պատգամավոր Լյուդմիլա Սարգսյանը լուրջ չի ընդունել Սերժ Սարգսյանի այն հայտարարությունը, որ եթե 2013 թվականին կառավարությունը չապահովի 7% տնտեսական աճ, ապա կառավարությունը պետք է հրաժարական տա։ Տիգրան Սարգսյանը կլանային շահերի ծառայում է ամբասիր և նա շարունակելու է դեռ կառավարել։ Դա մեր երկրի դժբախտությունն է։ Ադրբեջանահայ փախստականների խնդիրները անտեսված են Ղարաբաղի հիմնախնդրի բանակցային գործընթացում։ Ադրբեջանից բռնիուժով հայերին համատարած տեղահանման 25-րդ տարելիցի արդիվ այսօր հրավիրված կլոր սեղանին Մարիամ Ավաքյանը տեղեկացրեց։ Դիմել են Մինսկի խմբի երկրներին, որ ժամանակն է ադրբեջանական խսիս հայ փախստականների խնդիրը ներքաշել նաև Մինսկի խմբի քննարկումների սեղան, սակայն որևէ արձագանք ինչևայժմ չկա։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնը ողջունում է նոր քրեադատավարական օրենսգրքում գործարքի ինստիտուտի ներմուծումը։ Մեծ հանցագործներին որսալու առավել ճիշտ համակարգ դեսպանն այսօր չգիտի։ Օրինակ, կոռուպցիոն գործերի պարագայում առանց գործարքի ինստիտուտի փոքր հանցագործը չի մատնանշի մեծ հանցագործի անունը։ Թուրքիան ավելի ակտիվ է նախապատրաստում հայոց ցեղասպանության 100-ամյակին, քան Հայաստանը։ Կարծում է հանրային խորհրդի անդամ բնապահ Պանկարին է Դանիելյանը։ Ըստ նրա, ի տարբերություն մեզ, Թուրքիան ամեն առիթով միջազգային կոնֆերանսներ է կազմակերպում և քարոշչություն իրականացնում։ Մեր ակտիվությունը միջազգային կառույցներում ինձ թվում է, որ պետք է խիստ մեծացնել։ Գրողների միությունը ունի 500 անդամ, սակայն նրանց թիվը առնվազն 2/3-ով պետք է կրճատվի։ Պետք է մնան միայն իրական գրողները, կարծում է Շուշի բարեգործական հիմնադրամի նախագահ Բակուր Կարապետյանը։ Իրենց դարձել են գրողների միության, որպեսզի համակոմարեն ձայն Բարիերեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի IFF Plus հաղորդումը։ Ըստ Պոլ Սահայ ազատամարտիկ Սարգիս Հացպանյանի, Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանը իրեն բավականին խեղճ է պահում և չի օգտագործում իր տրամադրության տակ եղած հնարավորությունները։ Իսկ մեկ այլ ազատամարտիկ, ընդդիմադիր հանրավակների մասնակից Սուրեն Սահակյանը պնդում է, թե աշտարակի ԱԱՑ ներկայացուցիչներն իր հետ զրույցում իր ընտանիքի հասցեին սպառնալիքներ են հնչեցրել։ Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության գլխավոր մենեջերի տեղակալ Անդրանիկ Շխյանը կրկին ըստ էության հայտարարել է Զվարթնոց օդանավակայանի կլոր շենքը վերացնելու մտադրության մասին, քանի որ այդ շենքը ըստ մենեջերի տարածքում որևէ գործառույթ չի կատարում և նույնիսկ վտանգավոր է։ Իսկ կառավարությունն այսօր քննարկել է 2014 թվականին Հայաստանում ավելի բարենպաստ բիզնես մթնոլորտ ստեղծելու խնդիրները։ Ադրբեջանի նախագահի վարչակազմի բաժնի վարիչ Ալի Հասանովը ևս մեկ անգամ շեշտելով, որ 200 տարի ադրբեջանցիները ցեղասպանության են ենթարկվել հայերի և նրանց հովանավորների կողմից, կոչ է արել երկրի երիտասարդությանը պայքարել հայերի դեմ։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին հայտնել է, որ այժմ նա ամերիկյան համասարանների մասնագետների հետ պատրաստում է իր երկրի բարեփոխումների ծրագիրը։ Ի դեպ, այս տարվա ընթացքում Վրաստանը Ռուսաստան է արտահանել 22 միլիոն շիշ գինի։ Օրվա լրահոսը։ Եթե սահմանադրական դատարանը մերժի ազգային ժողովի 4 խմբակցություններին, նրանք կդիմեն ավելի կտրուկ քայլերի։ Դա համապետական գործադուլն է, որը պարալիզացնելու է ամբողջ համակարգը, այսինքն տեղի ունենալու հեղափոխություն։ Ազգային ժողովի 4 խմբակցության ժառանգության հայ ազգային կոնգրեսի, հայ հեղափոխական դաշնակցության և Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորները պահանջում են հակասահմանադրական ճանաչել կուտակային կենսաթոշակների մասին օրենքի մի շարք դրույթներ, հեռացնելով պարտադիր եզրույթը։ Խորհրդանական ուժերը դեմ են պարտադիրի նախաձեռնության անդամների հետ միասին սամանդրական դատարանից նաև պահանջում են հունվարի 1-ից կասեցնել օրենքի գործադրումը, քանի դեռ դատարանը չի հրապարակել իր որոշումը։ Փաստերը իրավական այնքան հիմնավոր են, որ սամանդրական դատարանը չի կարող այսպես այդ բոլորը անտեսել։ Հայազգային կոնգրեսի անդամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանի համոզմամբ իշխանություններն այս համակարգին ներդրման ամենևին էլ անկեղծ նկարտումներ չունեն։ Այս գումարները իրենց հարկավոր է ոչ թե երկար բարձր տրամադրելու համար, այլ հարկավոր են այսօրվա խնդիրներ լուծելու համար։ Իսկ ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը վստահ է, որ խնդիրը նպաստելու է փողոց դուրս եկած քաղաքական ուժերի համախմբմանը։ Ուժերը հետագայում ևս շարունակեն իրենց պայքարը առավել խորը խնդիրների շուրջ, այնպիսի ինչպիսին իշխանափոխությունը։ Բազմամարդ երթն այսօր ազատության հրապարակից երթևեկելի հատվածով շարժվեց դեպի սամանդրական դատարան։ Նախաձեռնության հայտարարությունը հրապարակելուց հետո 4 քաղաքական ուժերը հանձնեցին իրենց դիմումը մեկ անգամ ևս հիշեցնելով։ Օրենքի գործադրումը կհանգեցնի կապիտալի, աշխատողակ և բարիմաց մասնագետների արտահոսքին։
Ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանին հավաչեն ներշնչում գազի գնի մասին էներգետիկայի և բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանի խոսքերը։ Դուք սկսում եք Կալաբոկի հեքիաթը պատմել, իա բաբուշկի ուշով, իա ծետուշկի հիշում եք։ Այսօր խորհրդարանական լուսումների ժամանակ պարոն Արզումանյանը հերթուս գազարդի 20% բաժնե մասի վաճառքը ռուսական կողմին որպես Հայաստանի Հանրապետության պարտքի մարում գնահատեց միակողմանի դիկտատ։ Նման պայմանագրեր ընդունված է անվանել կապիտուլացիայի մասին ակտ։ Իսկ Արմեն Մովսիսյանը ընդունում է, որ Հայաստանի Հանրապետությունը 3 տարի շարունակ Ռուսաստանի Դաշնությունից մի գնով է գնել գազ, իսկ մեկ այլ գնով 30% սուբսիդավորմամբ վաճառել վերջնական սպառողին։ Ալեքսանդր Արզումանյանին զարմացնում է, այդքանից հետո ինչպես կարելի է Ռուսաստանի հետ կնքել մի համաձայնագիր, որով մինչև 2043 թվականը այդ երկրին բացառիկ իրավունք է տրվում, որպեսզի հայկական կողմը այլ երկրից գազ չգնի։ Համաձայնագիրը Ալեքսանդր Արզումանյանը համարում է ապտակ մեր ազգային ժողովին։ Համաձայնագրական դատարանը պետք է լուծարել նման բանը դրական եզրակացություն տալու համար։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանին ևս վրդովեցրել էր հայ-ռուս գազարդի 20%-ով բաժնե մասի վաճառքը։ Կատարվել է լրջագույն հանցագործություն։ Չեմ կարծում, որ այստեղ որևից է հանցագործություն կամ որևից է օրենքների խախտում է տեղի ունեցել։ Իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Լիովա Խաչատրյանին գազի հետ կապված մեկ այլ հարց էր հետաքրքրում։ Այդ գազից ազգային ժողովի շենք հոգտվելու իրավունք ունի, թե սա դիտավորյալ է արվել, որ պարզապես չկարողանա մինչև վերջ նստել։ Պատգամավորի հարցը մնաց անպատասխան։ Հայաստանի դատարաններն այսուհետև հնարավորություն կունենան օգտագործելու սառեցված ցուցմունքները, դրանք այն ցուցմունքներն են, որոնք մեղադրյալը կամ վկանչեցնում են դատավորի ներկայությամբ, բայց ոչ դատարանի դալիճում։ Դատավորի ներկայությամբ չհնչած ցուցմունքն այլևս գրեադատավորական ուժ չունի։ Վկան ծանր հիվանդ է, կա կյանքին վտանգ։ Հիմա ինչպես անել այդ ցուցմունքները հետագայում, պետք է դեպոնացնել եւ պահպանել։ Նոր օրենսգրքի նախագծի աշխատանքային խմբի ղեկավար Հրայր Ղուկասյանն ասում է, որ կարելի է դեպոնացնել, այսինքն սառեցնել մեղադրյալի խոստովանական ցուցմունքը, բռնությամբ ձեռքբերված ցուցմունքը կարող է փլվել դատավորի մոտ։ Երբ որ բերվում է դատավորի մոտ մեղադրյալը, եւ սա քնիչի իրավունքն է ոչ թե պարտականությունը, մեղադատավորը հնարավորություն ունի մեղադրյալի հետ առանձին զրուցելու, մինչև հարցակնության պրոցեսը սկսել է։ Լավ է, շատ լավ է, ցուցմունքների դեպոնացման մասին ասում է իրավապաշտպան Ավետ Կիշխանյանը, բայց վերջինս շատ լավ գիտի, թե ինչպիսի կախվածություն ունեն մեր դատարանները մեղադրողներից։ Եթե մենք ունենք դատարաններ այդպիսի, որոնք որևէ ինքնույնություն ունեն եւ ուղղահայաց կապված են եւ կոռումպացված եւ կախված են նախագահի գործադիր իշխանությունից, ապա այս բոլոր բարեփոխումների իմաստը իճան հասկանալի է։ Հետևաբար շատ վատ է սառեցված ցուցմունքների ինստիտուտի կիրառման մասին ասում է փաստաբան Հայկալումյանը, մարդը ըստ փաստաբանի հաճախ Հայաստանում խոստովանական ցուցմունքները տալիս բռնության ազդեցության տակ, եւ դատարանն այսպես թե այնպես իմանում է, որ մեղադրյալը ցուցմունք է տվել խոշտանգումների գնով։ Այն որ դատարանը մասնակցելու է այդ պրոցեսներին, դա դեռ երաշխիք չի։ Ավելի վատ, եթե դատարանն է մասնակցելու բռնությամբ կորզված ցուցմունքներն օրինականացնելուն, շարունակում է փաստաբանը։ Երբ որ մենք ասենք, որ այս փուլում բռնություններ են գործադրվել, ցուցմունքը կամավոր ձևով չի տրվել, եվ այլը մեզ ասեն ինչի մասին է խոսքը, դատարանի մասնակցությամբ այդ ամեն ինչը արվել։ Վերաքննիչ բողոք ներկայացրած 9 քաղաքացիները մեղադրվում են թմրամիջոց պատրաստելու մեջ։ Երկրաբանական գիտությունների տեխնացու 78-ամյա Սիրաժ Ղամբարյանը նրանցից մեկն է, ով առաջինատյանի դատարանի կողմից հատապարտվել է 7.5 տարվա ազատազրկման ամֆետամին տեսակի թմրամիջոցի համար անհրաժեշտ նյութեր պատրաստելու համար։ Ի՞նչն ապացուցված։ Դուք ո՞նց կարող եք ապացուցել, որ ես համսավոր համաձայնությամբ եկել։ Ամբաստանյանները Քիմտեղ գիտահետազոտական ինստիտուտ փակ բաժնետիրական ընկերության աշխատակիցներ են, որոնք վերաքննիչ քրեական դատանում հայտարարում էին, թե անօրինական է իրենց 7-ից 12 տարվա ազատազրկման դատապարտելը։ Քիմտեղ գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն Սամվել Խաչատրյանը ասում է, որ ցուցմունքները պարզապես կորզվել են։ Մարդկանց երեխեքին դրել են դեմերը ծեծելով, ջարդելով, պոդլի կեղտոտ ձևի սարքել են մարդկանց գլխին, 1937 թիվն են սարքել։ Ուզում եմ, որ ես ասեի, որ ես եմ մեղավոր, ուզում եմ, որ ասեի, որ ուրիշ մարդիկ էին մեղավոր։ Գործով անցնող 9 ամբաստանյաններից 5-ը կալանավորված են, իսկ մյուսների նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել Հանրապետությունից չբացակայելու մասին ստորագրությունը։ Այսօրվա դատական նիստում փաստաբանները միջնորդեցին իրենց պաշտպանյալների նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը վերացնել, սակայն դատանը միջնորդության լուծումը հետաձգեց։ Դատական նիստին հետևում էր իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Տպավորություն է, որ իչոր մեկը հաշվեհարդար է տեսնում այս մարդկանց բանտերում բանտեր նետելու համար։ Ծափահարություններ, շնորհավորանքներ, պատվոգրեր եւ շքանշան հայ լրագրության մեջ ավանդ ունենալու համար։ Պատմաբան գրող լրագրող Սմբատ Հովսեփյանը ընկերների գաղափարակիցների հետ այսօր նշեց իր 90-ամյակը։ Մեր բոլորիս համար եւ երիտասարդների եւ հասակակիցների համար
մեծ պատիվ է, որ դուք այսօր մենք ձեզ ժամանակակիցն ենք, ձեզ հետ շփվում ենք։ Թեև ծննդյան տարեդարձը Սմբատ Հովսեփյանը նշեց չջեռուցվող սենյակում առանց ծննդյան տորթի ու մոմերի, սակայն հին ու բարի ընկերների ջերմությունն ու շնորհավորանքները մոռացության մատնեցին ամեն ինչ։ 90 տարեկան է, բայց այնպես է նարդի խաղում, ծվում, մեծ որ խաղացել է բոլորի չեմպիոնն այն։ Սմբատ Հովսեփյանն իր մասին խոսելիս ավելի զուսպ է։ Իր բոլոր հաջողությունների համար առաջին հերթին պարտական է ընտանիքին, հատկապես մորը։ Երբ ես դաս էի սովորում, հայրս ասում էր, Սմբատ ջան, ես ինչ բան գեր, մայրս ասում էր, այնմար դու չես տեսնում, որ երեխան դասասովորում։ Կոմունիստական կուսակցության անդամ 90-ամյա Սմբատ Հովսեփյանն այսօր ժպիտով է հիշում, թե ինչպես էր իր ուսանողներից պահանջում սովորել։ Մեծ հպարտությամբ է նշում, խիստ չի եղել, սակայն իր ուսանողների մեծ մասը լավ մասնագետներ են դարձել։ 800-ից ավելի հոդվածների, 20-ից ավելի գրքերի հեղինակը երբեք չի դադարել երազել, այսօր էլ երազանք ունի։ Գրեմին վերջի գիրքը Զուգահեռներ, Զուգահեռներ խորհրդային իշխանության և այսօրվա Հայաստանի իշխանության միջև։ Հայաստանում շատ քիչ են քաղաքական ուժերը, որոնք հստակ եւ միանշանակ ձևով դեմ են մաքսային միությանը։ Որոշ չափով դա արտահայտում է մեր բնակչության մեծամասնության տրամադրությունները, որոնք իմ կարծիքով ակնհայտորեն պրոռուսական են, բայց մեծամասնությունն ի վերջո կարող է սխալվել։ Մասամբ էլ դա բացատրվում է նրանով, որ մեր հիմնական քաղաքական ուժերը իրենց հաշվարկներում որոշակի հույսեր են կապում Կրեմլի հետ։ Օրվա գլխավոր թեման Հայաստանի ընդդիմադիր ուժերը չեն ընդդիմանում մաքսային միությանը, քանի որ երկիրը այլ ընտրանք չունի, կարծում է քաղաքագետ Երվանդ Բոզոյանը, նշելով, որ Ռուսաստանից Հայաստանի կախվածությունը ակնհայտ է։ Բոլորը գիտակցում են, որ մարդիկ փաստորեն այսօր այսօրվությամբ ուղղակի փախտում են երկրից, մարդիկ հիմնականում խոփանում են աշխատում Ռուսաստանում և Ռուսաստանի հետ կապերը շատ մեծ են, և ոչ մեկ չի ուզում այսօր խոսել դրա մասին, բնականաբար հասկանալով, որ ստեղությանը կկորցնի որոշակի վարկանիշ։ Միաժամանակ պարոն Բոզյանը վստահ է, ընդդիմադիր ուժերը հույս ունեն, որ եթե գան իշխանության, ապա կարող են հավասարակշիռ քաղաքականություն վարել Եվրոպայի և Ռուսաստանի հետ։ Այս համատեքստում է նա դիտարկում այսօր Հայաստանում չհնչող հակառուսական հայտարարությունները։ Ռուսաստանի դեմ չարտահայտվելու պատճառներից մեկն էլ նա համարում է Հայաստանի ոչ բարեհաճ հարևանների առկայությունը։ Եթե հարևանները են Հունգարիան և Լեհաստանը, ապա այստեղ ուրիշ պայմանվիճակի մեջ կներ, և այդ ժամանակ քաղաքական ուժերը բացահայտ շատ ավելի մեծ կլինեն Եվրոպամետ դիրքորոշումները։ Քաղաքագետ Ստեփան Դանելյանն էլ Եվրոպամետ կամ Ռուսամետ որակումները համարում է մտածածին։ Քանի որ Հայաստանի իշխանությունները բոլոր առումներով տապալվել են, նրանք կեղծ դիսկուրսներ են ձևավորում, կեղծ հարցադրումներ են առնում և նաև խթանում են, որպեսզի տարբեր ուժեր ձևավորվեն, Ռուսամետ, Արևմտամետ, որոնց մեծ մասը միանշանակ հովանավորվում էին իշխանությունների կողմից։ Մաքսային միությանը անդամակցելու Հայաստանի որոշման առիթով քաղաքական ուժերի լռությունը քաղաքագետը գնահատում է բնական, իսկ հանրության լռությունը անհանգստացնող։ Հանրությունը ապակողնորոշված է, քաղաքական ուժերը վստահությունը հանրության չեն վայելում, և այդ վստահություն չվայելելու պատճառներից մեկը այն է, որ նա գերակշիռ մասը ստվերային կամ ուղղակի ձևով համագործակցում է այս իշխանությունների հետ։ Վերջերս Վիլնյուսում մի սեմինարի մասնակցելով ես այն տպավորությունը ստացա, որ եվրոպացի դիվանագետները արևելյան գործընկերության 6 երկրներից Հայաստանը և Բելարուսը ընկալում են միևնույն շարքում։ Դա իհարկե առաջին հայացքից արդար չէ, որովհետև ժողովրդավարության մարդու իրավունքների խոսքի ազատության առումով մենք Բելարուսից շատ առաջ ենք։ Սակայն այդ զուգահեռների համար որոշակի հիմքեր այնուամենայնիվ կան՝ քաղաքական ուժերի և հասարակության վիճակը երկրներում նման է։ Ընդդիմությունը Հայաստանում անխնակ քննադատում է նախագահային կառավարությանը, վարչապետին, հրաժարական և իշխանափոխություն է պահանջում։ Սակայն կարևոր և սկզբունքային հարցերում, որոնցից մեկը անշուշտ մաքսային միությունն է, նրանք ըստ էության պաշտպանում են իշխանության տեսակետը։ Այստեղ հակադրություն չկա, և քաղաքական հասարակական գործիչները մեծ մասամբ կարծես թե կապ չեն տեսնում երկրի արդիականացման անհրաժեշտության և մեր բազմաթիվ արատների կոռուպցիայի, անարդյունավետ կառավարման անօրինականությունների և անարդարությունների միջև։ Իհարկե հնարավոր կլիներ խոսել արդյունավետ քաղաքական համակարգի մասին այն դեպքում, եթե անցկացվեին արդար ընտրություններ, մասնավորապես ազգային ժողովի, թե որքանով ներկայիս խորհրդարանը արտացոլում է իրականում Հայաստանի քաղաքացիների տրամադրությունը, շատ դժվար է ասել։
Եթե նույնիսկ գաղափարական առումով ներկայացնում է բնակչության մեծամասնության տեսակետը, ապա շատ ցանկալի կլիներ, որ հնչեր նաև փոքրամասնության ձայնը։ Ամեկ Պլյուսի զրուցակից է Հանրապետություն կուսակցության քաղաքորդի նախագահ Արամ Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, ազգային ժողովի 5 խմբակցությունից 4-ը ըստ էության կողմ են մաքսային միությանը։ Արդյոք դա արտացոլում է մեր քաղաքացիների մեծամասնության տեսակետը։ Ես ազգային ժողովրդի պատգամավոր չեմ եւ պատգամավոր չեմ հիմնականում այն պատճառով, որ համարում եմ, որ ազգային ժողովի ընտրությունները չեն եղել ազատ, անկախ։ Առավել եւս չեմ կիսում եվրոպացի մեր գործընկերների այն տեսակետը, որ դրանք մեկ քայլ առաջ էին, եւ այդ ազգային ժողովում հավաքված պատգամավորները չեն ներկայացնում հայ ժողովրդի տեսակետը ընդհանրապես, որոշ բացառություններով։ Եվ այս առումով չեն կարող ներկայացնել նաև մաքսային միության, հասարակության մոտ եղած այն տեսակետը, մաքսային միություն թե եվրոմիություն։ Պարոն Հայրիկյանը ցույցեր է անում մաքսային միության դեմ, որոնց մասնակցում է մի քանի 100 հոգի։ Արդյոք դա չի նշանակում, որ իշխանությունները իրենց մաքսային ընտրության մեջ այնուամենայնիվ ճիշտ են։ Բացարձակ դա այդպես չի նշանակում, որովհետև ցանկացած գործ անելուց առաջ պիտի նախապատրաստես։ Ցույցը հենց այնպես չի, որ հայտարարեցիր ու միանգամից մարդիկ հավաքվեցին։ Պիտի գործ անես, պիտի մարդկանց բացատրես այդ տարբերությունը, պիտի բացատրես, թե մարդը տանը իր աթոռից, բասկաթոռից վեր կենագա հրապարակ, ինչ է անելու։ Եթե դու ուղղակի բացատրում ես, որ դու դրան դեմ ես, դրան մարդը չի մասնակցելու, կամ լավագույն դեպքում հեռուստատեսությամբ կամ թերթերով դրան հետևելու է։ Եվ դա էլ չի նշանակում, որ հասարակությունը մաքսային միության կողմնակից է ընդհակառակը։ Իմ կարծիքով հասարակության շատ մեծ զանգված այլ կարծիք ունի, այլ մոտեցում ունի, եւ ժամանակի մեջ ինքը դա կդրսևորի։ Քարոշչության մեջ այն ամենայնիվ հակառակ կողմից քարոշչությունը արվում է։ Ես այսօր նկար եմ տեսել, դու ինչ պարադի ես ուզում մասնակցի քո տղան, զինվորների պարադի թե գեյ պարադի, այսինքն Եվրոպան եւ Ռուսաստանը, այսպես ասած։ Իմ կարծիքով այդ քարոշչությունը հենց հակակարոշչություն է մաքսային միության դեմ, որովհետև մարդիկ ցույց են տալիս, որ իրենց մտահորիզոնը այդ շրջանակներից ավելի այն կողմ չի անցնում։ Բոլորն էլ ակնհայտ է, որ Եվրոպան թե միայն գեյերը չեն, դա ազատ ընտրություններ է, դա ժողովրդի կողմից ընտրված իշխանություններ են, որոնք հարգանք են վայելում, որոնք ամեն ինչ անում են, որ իրենց քաղաքացին ապահովված լինի օրենքի առաջ, տնտեսության, տնտեսական գործնեության մեջ, որտեղ դատական գործադիր օրենսդիր մարմինները տարանջատ են, եւ մարդը այստեղ է, որ իրեն դրսեւորել է կարողանում, այստեղ է, որ մարդուց բան է կախված քվեյով, կարծիքով, մոտեցումով։ Հակառակ դեպքում կարող ենք Լուկաշենկոյի, Նազարբայևի, չգիտեմ, մնացած են մաքսային միության եղած բոլորն էլ ծմա են կամ ծմային հավասար այդ ենթատեքստով գնալ, թող մեր փոխարեն որոշի։ Իսկ դուք ինչպես եք պատրաստում քարոզել, բացի հարցազրույցներից, չգիտեմ, միտինգներ, հանդիպումներ մարդկանց մեջ, ձեր կուսակցությունը նաև։ Քաղաքական գործչի համար մեկ խնդիրն է տեսակետ ասելը։ Ու եթե տեսակետը իսկապես կարող է գործոն դառնալ, ինքը իր ճանապարհը գտնում է միտինգով դա անելու, ընտրությունների ժամանակ դա անելու, հասարակությանը նախապատրաստելու։ Այս շրջանում մենք փորձում ենք հասարակությանը ներկայացնել այն վտանգները, ինչը կարող է իր հետ բերել մաքսային միությունը, որովհետև իսկապես տեսնում ենք այդ վտանգները։ Ինչպես դիմակայել այդ վտանգներին, պիտի դիմակայել հասարակությամբ։ Միայնակ որևէ մեկը, որևէ կուսակցություն չի կարող դրան, եւ այս գործընթացները պիտի հասունացնել համապատասխան իրավիճակում հասարակական լայն զանգվածներով տեսակետ ասելու, որը լսելի դառնա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իմ զրուցակիցներ Հանրապետություն կուսակցության խորհրդի նախագահ Արամ Սարգսյանը։ Մտնել ծննդատուն ու նորածնի ճիչ չլսելը տխուր է, ասում են Կապանի բժշկական կենտրոնի անկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի աշխատակիցները։ Նրանց անհանգստացնում է այն փաստը, որ մի քանի օր է արդեն ծնունդ չեն ընդունում։ Մեկ շաբաթվա ընթացքում Կապանի բժշկական կենտրոնում ընդամենը 5 փոքրիկ է լույս աշխարհ եկել։ Դեկտեմբերի 1-ի դրությամբ ունեցել ենք 418 ծննդաբերություն,
Այսինքն նախորդ տարվա համար 37% պակաս։ Ծնելիության նվազումը բաժանմունքի վարիչը վերագրում է սոցիալական վատթար պայմաններին ու արտագաղթին։ Պետությունը, որը ֆինանսապես պետք է աջակցի, երրորդ երեխան ծնվելու դեպքում ընդամենը 400 000 դրամ է տալիս, ասում են բուժաշխատողները։ Նրանք նաև նշեցին, որ մայրերը նախընտրում են մայրաքաղաքի ծննդատներում երեխա ունենալ։ Առաձյունն ու Մերկասառույցը դժվարացրել են Կապանի հասարակական տրանսպորտի աշխատանքը։ Այս օրերին թիվ 9 երթուղային միկրոավտոբուսների փոխարեն աշխատանքի են դուրս եկել 50 դրամ ուղևարձով աշխատող ավտոբուսները, մարդկանց ավելի անվտանգ սպասարկելու համար։ Ուղևորները վճարում են միկրոավտոբուսների համար սահմանված 100 դրամը։ Սա օրինական չէ, խոստովանում են քաղաքապետարանի տրանսպորտի ոլորտի պատասխանատուները և հավաստիացնում, որ եղանակային պայմաններից ելնելով կրկին կվերականգնվի միկրոավտոբուսներով սպասարկումը։ Ձմեռային այս ցանր պայմանները լավ չենք մաքրում, դե հիմնականում նաեջ այդ Ford Transit-ները դժվար են բարձրանում։ Կապանցիները թեև պնդում են, որ տրանսպորտային միջոցների փոփոխությունը կատարվել է մինչև ձյան տեղալը, սակայն փոփոխությունից դժգոհ չեն։ Ապահով է, հետո ավելի շատ ուղևորներ են կարողանում տեղափոխել ավտոբուսով, միկրոավտոբուսով, դե բնականաբար իրար վրա շատ են օգտվողները։ Ամանորի նախաշեմին ցուրտ եղանակը եւ սոցիալական գործոնը տարբեր տրամադրություններ են հաղորդում վանաձորցիներին։ Ոմանց հոգնեցրել է ավանդական տնից տուն պարտադրված այցելությունները, ոմանց էլ հարևան բարեկամի դուռը տարին մեկ անգամ թակելը։ Իսկ ինչպես են պատրաստվում դիմավորել ամանորը վանաձորցիները, որքան գումար է հարկավոր նրանց։ Դե հաշել են մեր այսպես ասած ղեկավարները ինչ որ 50,000-ի սահմաններում։ Սեղանը, ամանորյո սեղանը։ Շատ։ Հաշակավոր մարդիկ ենք, սովորական աղջիկ ջան։ Ոչ։ Լավ էլի, իշխանավորների նման։ Ինձ համար մի 150,000 դրամ ներնել լավ կլինի։ Ազգային ժողովի պատգամավոր Լովա Խաչատրյանը բացահայտել է գազի որակի չափման միավորը, հաշվի չառնելով սակայն, որ այդ միավորը բավականին սուբյեկտիվ է եւ անհատական։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Սովետի ժամանակ քնից վեր էին կենում, սուրճը դնում էին, խմում էին, իջնում էին գոմը, կերակրում էին անասուններին, մաքրում էին, գալիս էին, գնում էին կոլխոզ աշխատելու։ Հիմա սուրճը դնում են վրեն, իջնում են գոմ, անասուններին կերակրում են, վերադառնում են, կնոջը սիրում են, եւս մի անգամ Եվ այդ ընթացքում նոր սուրճը հասնում է իր երման աստիճանին։ Ничего ты не могу. Ну как-то не по-человечески, наспех всё. Наспех, наспех, что-то, девочка. Жизнь такая, всё наспех, давай, давай.